Այս քաղաքարշավի ընթացքում բնակիչների հետ որ հանդիպել եք, ամենաշատ ուզող հարցերը հարցերի շրջանակում որոնք են, արդյոք կարգախոսի շրջանակներում իրենք ասում են այն, ինչ որ դուք պատրաստում եք անել։ Նոր հենց այդ հարցին եմ էլի պատասխանել։ Շատ հարցեր կան, որոնք որ Երևանի քաղաքապետարանի եւ ավական ու լիազորությունների հետ ուղղակի կապ չունեն։ Նման հարցերից մեկը օրինակ ջրի հետ կապված հարցներ, որ Էրեբունի վարչական շրջանում բարձրաձայնեցին ջրի որակի հետ կապված, եւ մենք խոստացանք, որ դա էլ կլուծենք եւ իրականում նույնիսկ սկսել ենք որոշակի գործընթաց հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ, Վեոլա ջուր ընկերության մեր գործընկերների հետ, եւ ես կարծում եմ, որ 1.5 տարվա ընթացքում Էրեբունու ջրի որակի հարցը իսպար կվերանա, խնդիրը կվերանա, որովհետեւ քննարկությունների հաշվին հնարավոր է լինելու Գառնու ջրից ավելի մեծ քանակով փողունակություն ապահովել դեպի Երևան քաղաք եւ դրանով կլուծվի։ Ասեք, կանենք քվյաթերթիկ համար 2